գտնվում ենք Ամիրյան փողոցում, որտեղ շարունակվում են ծառերի տնկման աշխատանքները։ Գտնվում ենք Զաքյան եւ Մաշտոց հատվածում։ Նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ ամբողջովին նոր ոռոգման համակարգ է անցկացվել այստեղ, որը անկախության տարիներից հետո բացակայել է։ Նաեւ հարկ եմ համարում նշել, որ ավելի շատ ծառեր են տնկվելու Ամիրյան փողոցում, քան ի սկզբանե այստեղ եղել են։ Մենք հեռացրել ենք այստեղից եւ այլան տեսակի ինվազիվ ծառեր, եւ հիպերտրոֆիկ ուռուցքներով թեղիներ, եւ դեֆորմացված եւ կենսունակությունը կորցրած հացենիներ։